Շողակաթի եթերում մշակութային ազդագիրն է, բարև ձեզ։ Ինչ պատասխան են տալու արվեստագետներն իրենց աշխատանքներով 100 տարի անց, որոնք են թանգարան եւ արխիվ հասկացությունների մերօրյա իմաստներն ու բնորոշումները, որտեղ եւ ինչպես կարելի է գտնել հայկական հեքիաթների թվայնացված ժողովածուն։ Այս եւ այլ հարցերի պատասխանները կտանք առաջիկա րոպեների ընթացքում։ Պատասխան 100 տարի անց։ Այսպես է կոչվում համալիր ծրագիրը, որ անցկացվում է Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին ընթരാճ։ Այն իրականացնում է Եղիշե Չարենցի անվան գրականության եւ արվեստի թանգարանը Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ։ Ծրագիրն անդրադարձ է 1894-ից 1923 թվականներին գրված Հայոց ցեղասպանությունը փաստող անպատասխան նամակներին եւ այլ վկայություններին։ Միտեղ նկարագրվում է, որ տղա երեխաներին 8-ից 10 տարեկան, որպեսզի գեն ոչնչացնեն, լցնում են միտեղ ու թրերով սկսում կտրատել նրանց։ Հեղինակը, որ գրել է, պատմում է, որ ասում է ամբողջ արյունի մեջ էր եւ երևի ես մեջ տեղում էի գտնվում, մի թեթև այտս էր քերծվել։ Ինքը ողջ է մնացել, բայց ես պատկերացրել եմ, որ ամբողջ իր կյանքի ընթացքում նա հիշել է այդ տեսարանը եւ ամեն օր հիշել ու նորից իր աչքի առաջ տեսել է։ Դրա համար քանդակը պատկերեցի աչքի տեսքով, որ սա իր աչքն է, աչքի մեջ այդ ահավոր սարսափելի տեսարանը, բայց այստեղ պատկերել եմ նաեւ արմատներ, որ արմատներ են չոր, ինչ որ բանի վրա ոչ մի բան չկա, բայց այստեղից հողը ճաքելով հետևի մասում արդեն հույսի պահն են բերել, որ ամեն դեպքում հողը ճաքելով մի շիվ, թեկուզ մի փոքրիկ արևի լույս, մի թեթև խոնավություն եւ նորից հայը կապրի միշտ։ Արփինե Քեթյանի երբեք չմոռացվեց քանդակը շուտով դուլարան է մտնելու։ Քանդակագործն իր այս աշխատանքով է մասնակցում պատասխան 100 տարի անց նախագծին։ Այս մրցույթին մասնակից երիտասարդ արվեստագետները Եղեռնի օրերին մեր մտավորականների թողած վավերագրերից ներշնչվելով նոր աշխատանքներ պետք է ստեղծեին։ Երկար քննարկումներից մասնագիտական վերլուծություններից հետո հանձնաժողովը ներկայացված էսքիզներից ընտրել է 15-ը, որոնց մի մասն արդեն կյանքի է կոչվել, մյուսներն էլ ստեղծման փուլում են։ Շատ ուրախ եմ, որ միջոցառմանը մասնակից արվեստագետները, քանդակագործներ, գրաֆիկներ, նկարիչներ, գեղանկարիչներ իրենց ստեղծագործություններում զերծ են մնացել ավելորդ լացուկոցից եւ սա հենց այն ասվածի ապացույցն է, որ 100 տարի անց մենք պատասխանում ենք տեղի ունեցած դեպքերին լավատեսությամբ, հավատքով, որ թեկուզ կորցված է, բայց մերն է այդ ամեն ինչը, իհարկե ցավը զգալով։ Տերզորի հերոսը կերպարը ներշնչման աղբյուր է դարձել Հայկ Պետրոսյանի համար։ Նրա աշխատանքն արդեն դուլարանում է։ Քանդակագործը մրցույթին մեկ այլ աշխատանքով էլ էր ներկայացել։ Գաղթի ճանապարհին ծարավը գոնը մի քիչ մեղմելու համար օգնության էր գալիս նուրի հրաշագործ հատիկը։ Նուրը որպես ոչ միայն մարմնի, այլև հոգու փրկիչ է իր աշխատանքում ներկայացրել Հայկ Պետրոսյանը։ Նուրը մտածեցի, որ ինքը արդեն մատուր է դարձել մարդկանց համար, հոգու մատուր, միգուցե ոչ իրական, փորձեցի այդ գաղափարախոսությունը, այդ հոգու նյութականացնեմ այդ մտածողությունը, այդ կերպարը, այսինքն դեպի ներս գնացող ճանապարհը, որ նայեք ինքը սկսում է փակվել ու վերջում դառնում է մի հատ պատուհան, այսինքն հույսի ճանապարհը, որ մեկ անկախ նրանից եթե անգամ նեղանում այդ հույսի լույսը այնտեղ կա, արժե ապրել, մենակ այդ մի փոքրիկ անգամ նշույլի համար արժե ապրել ու պայքարել։ Կան արվեստագետներ, ովքեր աշխատանքներ ստեղծելիս հենվել են ոչ թե ներկայացված, այլ հենց իրենց ունեցած վավերագրերի վրա։ Արտեմ Մելիք Ազարյանցի կտավի հիմքում իր տատիկի Բանալին է, որը գաղթի ժամանակ մուշում փակել է իր տան դուռն ու Բանալին հետը վերցրել, հույսով, որ մի օր վերադառնալու է։ Բանալին այդպես էլ նորից չբացեց նրա տան դուռը, բայց փոխանցվեց Թորանը։ Արտեմն այսօր բանալիների հավաքածու ունի, որոնց մեջ կան նաև եկեղեցիների բանալիներ։ Դրանք բոլորը նկարիչը ներկայացրել է իր Վերադառնամ տուն աշխատանքում։ Իր աշխատանքը անձնական վավերագրի հիման վրա է ստեղծել նաև նկարիչ Վահագն Իգիթյանը։ Անունը ճանապարհ է այս աշխատանքի, սա դիպտիխ է, որը ցույց է տալիս հին եւ նոր Հայաստանը, եւ բաց դուռը, որտեղ դուք կարող եք, մենք բոլորս էլ տեղ ունենք գնալու եւ կարծում կգնանք ժամանակին։
Ինչպես ինձ շատ հարգված մարդ ասում, Էրզրումում պետք է անցկացնենք մեր ժամանակը։ Ոչ թե որպես տուրիստ, այլ որպես ընդեղի բնակիչ։ Մենք տեսնում ենք երիտասարդության արձագանքը, մենք տեսնում ենք վերջին 20-ամյակում, երբ Հայաստանը արդեն անկախ է, այդ նոր սերնդի արձագանքը եւ մենք ապացուցվում ենք հենց դրանով, համոզվում ենք դրանով, որ արծարծված թեման երիտասարդներին բնավ անտարբեր չէ։ Եվ միևնույն ժամանակ այս ստեղծագործություններով նաեւ հարստանում է հայկական կերպարվեստի ժամանակակից փուլը, ասեմ այսպես սիմվոլիստական մոտեցումներով, որովհետեւ ռեալիզմը, աբստրակցիոնիզմը, այս իզմն է, այն իզմն է, այս ուղղությունն է, այն ոչն է, ինչ որ է, բայց յուրաքանչյուրում մենք տեսնում ենք սիմվոլիկա, որը պարունակում է շատ խորիմաստ խորհուրդ, եւ դա է ինձ ուրախացնում։ Հանձնաժողովը դեռ շարունակում է շրջայցեր կատարել արվեստանոցներում, քննարկել աշխատանքները։ Փետրվարին մրցույթի առաջին փուլն անցած աշխատանքները ներկայացվելու են փակ ցուցադրությամբ, որի ժամանակ էլ ընտրվելու են այն ստեղծագործությունները, որոնք ապրիլին ցուցադրվելու են Հայաստանի ազգային պատկերասրահում կազմակերպելիք ցուցահանդեսում։ Ընտրված գործերը ներկայացվելու են նաև եռալեզու պատկերագրքում։ Լիլիթ Գրիգորյան, Արթուր Մանուչարյան, մշակութային ազդագիր։ Ապագան անցյալում խորագրի ներքո Կալենցի թանգարանում այս օրերին ցուցադրվում է 6 արվեստագետի աշխատանք։ Ներկայացված գործերում արվեստագետները բացահայտում եւ վերաիմաստավորում են թանգարան եւ արխիվ հասկացությունները։ Ցուցադրությունը նախաձեռնել են Գյոթեի անվան ինստիտուտը եւ Թբիլիսիի ժամանակի մեքենա թանգարանը 21-րդ դարում ծրագրի մասնակիցները։ Ապագան հայտնվել է անցյալում։ Կալենցի թանգարանում բացված 6 արվեստագետի ցուցահանդեսը հենց այսպես էլ կոչվում է Ապագան անցյալում։ Ճարտարապետական նախագիծ հիշեցնող գծանկարների տեսքով Աստղիկ Մելքոնյանը ներկայացրել է շքամուտքերում կառուցված խորդանոցներ։ Այդ խորդանոցները շատացել են անկախությունից հետո, երբ հանրային տարածքներում թուլացել է պետական հսկողությունը։ Հեղինակն այս կերպ հարց է բարձրացնում հանրայինի եւ անձնականի փոխհարաբերության մասին։ Գարունը գարուններում, այսպես է վերնագրված Գրիգոր Խաչատրյանի ցուցադրությունը։ Հայտնի գարուն ամսագիրը այս դեպքում ներկայացված է որպես ժամանակակից արվեստ, առաստաղից կախված տարբեր ժամանակների հրատարակություններ, վավերագրություններ ամսագրի պատմությունից։ Հեղինակը Գրիգոր Խաչատրյանը 1987-96 թվականներին գարուն ամսագրի գեղարվեստական խմբագիրն է եղել։ Հետքեր եւ վկայություն 1979 թվականից։ Էդգար Ամրոյանը նորացնի հագուստ ու պարագաներ է ցուցադրել, այս ամենը հենց իրենն է եղել, պատին փակցված են մորնամակները ծննդատնից։ Նպատակը ինքը կյանքն է, ես թույլ եմ, որովհետև չեմ հասկանում ձեզ, ես ուժեղ եմ, որովհետև դուք չեք հասկանում ինձ։ Կարդում ենք Արման Գրիգորյանի Սինդիկատ 2014 կոչվող մոդեռնիստական միջավայրում, անհատների լուսանկարներ, մտքեր, որոնց շնորհիվ մարդիկ բացահայտել են մոդեռնիստական արվեստը։ Այս դեպքում Արմինե եւ Հարություն Կալենցների թանգարանը դիտարկվում է որպես 60-ականների հայաստանյան մոդեռնիզմը խորհրդանշող տարածք։ Խոհանոցային թանգարան է ստեղծել Գագիկ Չարչյանը։ Արվեստագետը փորձել է վերանայել ցուցահանդեսում ներկայացված ստեղծագործության եւ այցելուի կապը ֆուրշեթի պարագաների միջոցով։ Հեղինակը նաեւ տեսահոլովակ է ներկայացրել, ուր մտորում է կյանքի ու ժամանակի մասին։ Անպարտելի արևը վերնագրով Տիգրան Խաչատրյանը վերադարձրել է 1905-1907 թվականները, անդրադարձել է հեղափոխության ոգեշնչող ներուժին։ Անպարտելի արևը սոցիալիստական հեղափոխության պոետների ու նկարիչների փոխհարաբերությունն է։ Անցյալը անկանխատեսելի է, իսկ ապագան հստակ, այսպիսի շեշտադրում է անում ցուցադրության համադրողը Վահրամ Աղասյանը։ Կալենցի թանգարանում նա համախմբել է մի խումբ արվեստագետների խոսելու անցյալում գտնվող ապագայի մասին։ Այս ցուցահանդեսը դա փորձ է ժամանակակից արվեստի հատուկ լեզվամտածողությամբ քննարկել ինչ բան է թանգարանը։ Արվեստագետները անում են այդ գործերը, բայց շատ կարևոր է, որ լինի որոշակի արտացոլում նաև հանրության կողմից։ Ժամանակակից արվեստի այս նախագիծը ձեռնարկել է Գյոթեի անվան ինստիտուտը Թբիլիսիում գործող ժամանակի մեքենա թանգարանը 21-րդ դարում ծրագրի շրջանակներում։ Այս ծրագիրը միտված է հետխորհրդային տարածքում թանգարանների ու արխիվների դերի վերաիմաստավորմանը։ Աննա Թամրազյան, Վրամ Խանամիրյան, մշակութային ազդագիր։
Հեքիաթի սիրահարների համար տարին լավ լուրով է սկսվել։ Համացանցում արդեն հասանելի են հայկական հեքիաթներն ամփոփված մեկ ժողովածուում։ Նախաձեռնողը հայկական գիտական համագործակցությունն է։ Մանրամասները մեր հաջորդ տեսանյութում։ Վայ, Տիկոսյան, վայ, Բալաջան, դու մեռար, բայց ոնց ապրի։ Հայկական հեքիաթները մեկ հավաքածուով արդեն հասանելի են համացանցում։ Նախաձեռնության հեղինակը Armscoop հայկական գիտական համագործակցությունն է, իսկ նախաձեռնության հիմքում անձնական դրդապատճառ է եղել։ Գիտական համագործակցության անդամներից մեկը Սանկտ Պետերբուրգի համալսարանի ասպիրանտ Արևելագետ Վարուժան Գեղամյանը մի օր իր զարմիկի համար սկսում է հայկական հեքիաթ որոնել համացանցում եւ պարզում, որ թեև թվայնացված հեքիաթները համացանցում շատ են, բայց դրանք գտնելն այնքան էլ հեշտ չէ։ Անհրաժեշտ է ստեղծել մեկ հավաքածու, որը հնարավորություն կտա մկնիկի մեկ հարվածով հայտնվել հայկական հեքիաթների աշխարհում։ Սկզբում Վարուժան Գեղամյանը դրանք տեղադրում է իր անձնական բլոգում, հետո հասկանալով, որ հեքիաթների թիվը գնալով ավելանում է, գործընկերների հետ միասին դրանք խմբագրելով եւ համակարգելով տեղադրում է Armscoop գիտակրթական ցանցի կայքեջում։ Արտակում հրապարակելուց հետո այն բավականին մեծ տարածում գտավ, տասնյակ հազարավոր անձինք եւ մեր կայքում եւ տարբեր հարթակներում, լրատվականներում ծանոթացան այդ նախաձեռնությանը, տարբեր լրատվամիջոցներ հետաքրքրվեցին այդ նախաձեռնությամբ։ Armscoop գիտական համագործակցությունը երիտասարդական նախաձեռնություն է։ Այն ընդգրկում է տարբեր գիտական ուղղություններ։ Ցանցը ոչ միայն հայաստանյան, այլև արտասահմանյան տարբեր գիտաճյուղերի ներկայացուցիչների հետ համագործակցության հաստատման մեծ հարթակ է։ Բացի գիտական հայտարարություններից ու հոդվածներից, այն ժամանակ առ ժամանակ իրականացնում է հայկական գիտական ու մշակութային նյութերի թվայնացում, ինչպես օրինակ գիտական հանդեսներ, պարբերականներ, հոդվածներ։ Ցանցի անդամները վերջերս սրբագրել ու ներկայացրել են հայկական սովետական հանրագիտարանի օնլայն տարբերակը։ Վերջին կարևոր նախաձեռնությունը հայկական հեքիաթների օնլայն հավաքածուն է։ Ճիշտ ասած, մենք այնքան էլ մեծ հույս չունենք, որ այսքան մեծ տարածվածություն կգտնի, սակայն ժամանակը ցույց տվեց, որ իրականում մեծ պահանջարկ ուներ այն։ Նման հավաքածուի առկայությունը բավականին կարևոր էր եւ հնարավորություն է տալիս յուրաքանչյուր ծնողի, յուրաքանչյուր քաղաքացու հեշտությամբ մեկ հրապարակման մեջ գտնել բոլոր այն հեքիաթների էլեկտրոնային տարբերակները, թվայնացած տարբերակները, որոնք իրականում առկա են։ Այցելեք armscoop.com կայքը, բացեք հայկական հեքիաթները համացանցում բաժինը եւ ձեր առջեւ կբացվի հազարավոր հեքիաթների ցուցակ։ Այստեղ առկա են հիմնականում հայկական հեքիաթներ, ժողովրդականից մինչև ժամանակակից, կան նաեւ թարգմանություններ։ Ուշագրավ է, որ բացի տեքստերից որոշ հեքիաթներ ունեն նաեւ աուդիո եւ վիդեո տարբերակներ։ Ներկայացված են նաեւ հայկական մուլտֆիլմեր։ Որտեղից դու եկար։ Ես եկա իմ սենյակից, այս նկարը այնտեղ է կախված։ Իսկ ինչպես դու հայտնվեցիր նկարի մեջ։ Ինձ օգնեցին թիթեռնիկները։ Իրականում պետք է շնորհակալություն հայտնել բոլոր այն անհատներին, այն կազմակերպություններին, որոնք տարիների ընթացքում հավաքել են այդ ամենը, թվայնացրել են, դա հիմնական գործի հիմնական մասը հենց դա է։ Ուղղակի մենք կարողացանք ճիշտ ժամանակին հավաքել այդ ամենը եւ ներկայացնել մեկ ընդհանուր հավաքածուով։ Հեքիաթների ցանկը պարբերաբար թարմացվելու է նախաձեռնության դրական արձագանքից ողջավորված Armscoop գիտակրթական ցանցի հիմնադիրները պատրաստվում են նմանատիպ նոր ծրագրեր իրականացնել։ Մարինե Քոչարյան, Գևորգ Ավակյան, մշակութային ազդագիր։ Նախորդ շաբաթ կայացավ կինոռեժիսոր Տիգրան Խզմալյանի նոր ֆիլմի պրեմիերան։ Մի քանի տարվա լրությունից հետո ռեժիսորի վավերագրական ֆիլմը մեծածավալ կտավ է հայ կնոջ մասին։ Հայոց թագուհիներ դիցուհուց մինչև ստրկուհի խորագրով ֆիլմը պատմության մեջ հայ կնոջ դերի վերաիմաստավորման փորձ է։ Միաժամանակ պատմական անդրադարձ հայոց անվանի թագուհիների եւ հայազգի այն կանանց, ովքեր գահակալել են օտար երկրներում եւ նշանակալի հետք թողել այդ երկրների պատմության ու մշակույթի մեջ։ Կինոռեժիսոր Տիգրան Խզմալյանի նոր ֆիլմը պատմում է հայոց թագուհիների, հայտնի կին գործիչների, ազատագրական պայքարի հերոսուհիների եւ առօրյա հոգսերով ապրող հայ կնոջ մասին։ Սկզբնական նպատակը եղել է պատմական ֆիլմով ներկայացնել հայոց 150 թագուհիներին։ Ընթացքում թեման ընդլայնվել է, ֆիլմը սկսվում է մայրիշխանության հնագույն շրջանից եւ ավարտվում այսօրվա քաղաքացիական շարժումներով։ Հերոսուհիներից մեկը այսպիսի միտք է հայտնում՝ հայ կինը ծնվում է որպես թագուհի, ապրում ու մահանում է որպես ստրկուհի։ Այստեղից էլ ծնվել է ֆիլմի խորագիրը՝ հայոց թագուհիներ դիցուհուց ստրկուհի։ Ես հասկացա, որ մենք թերագնահատել ենք մեր պատմության մեջ ազգի եւ մեր մշակույթի ամենակարևոր գանձը հայ կնոջը։ Ֆիլմը նվիրված է կանանց, բայց ֆիլմը արված է տղամարդկանց համար եւ դա իմ համեստ փորձն է քավել այն մեղքը, որը մենք հայրս գործեցինք մեր կանանց
հանդեպ։ Ռեժիսորն օգտվել է հունական, ասորական, հայկական պատմական աղբյուրներից յուրաքանչյուր թագուհու մասին պատմական տեղեկույթը ներկայացրել ու քննարկել իր ժամանակի տիրույթում։ Վերլուծելով անցյալը Տիգրան Խզմալյանը անդրադառնում է կանանց կեղեքման, ստորադասման ու անտեսման հարցերին, որ սկիզբ են առնում հարյուրամյակներից եւ շարունակվում մինչեւ օրս։ Հունվարի 16-ին Մոսկվա կինոթատրոնում ֆիլմի հայաստանյան պրեմիերան էր։ Շաբաթներ առաջ հայերեն եւ անգլերեն տարբերակները ցուցադրվել են Միացյալ Նահանգներում, Կալիֆոռնիայի հայ համայնքի եւ ամերիկացի հանդիսատեսի համար։ Ռեժիսորի ցանկությունն է ֆիլմը ցուցադրել նաեւ Հայաստանի մարզերում։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, մշակութային ազդագիր։ Երկու տխուր լուր։ Կյանքի 72-րդ տարում երկարատև հիվանդությունից հետո վախճանվել է ճանաչված դերասան, ազմունքող Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Անդրանիկ Հարությունյանը։ Նա համոզիչ ու վառ կերպարներ է ստեղծել ոչ միայն կինոյում եւ թատրոնում, այլև հեռուստատեսային եւ ռադիոթատրոններում։ 2007 թվականին վաստակաշատ արվեստագետին շնորհվել է Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործչի պատվավոր կոչում։ Կյանքի վերջին տարիներին Անդրանիկ Հարությունյանը Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի դերասան էր։ Հունվարի 16-ին կյանքից հեռացել է քանդակագործ Հերիքնաց Գալստյանը։ Էթնոմոդեռն, այսպես էր նա անվանում այն ուղղությունը, որում ստեղծագործում էր հավերժական թեմաների շուրջ՝ բնություն, մարդ, հայրենիք, կյանք։ Հերիքնաց Գալստյանը մասնակցել եւ կազմակերպել է բազմաթիվ խմբակային ցուցահանդեսներ։ Նրա աշխատանքները գտնվում են Հայաստանի եւ արտերկրի մասնավոր հավաքածուներում։ Facebook սոցցանցի հիմնադիր Մարկ Ցուկերբերգը 2015 թվականը հայտարարել է գրքի տարի։ Նա կոչ է արել բոլորին միանալ իր մշակութային նախաձեռնությանն ու այս տարի յուրաքանչյուր ամիս 2 գիրք կարդալ, այսինքն 2 շաբաթը 1 նոր գիրք, եւ քննարկել դրանք մյուսների հետ։ Այս նախաձեռնությանը միացածների թվում քիչ չեն նաեւ հայ օգտատերերը, եւ գուցե նրանցից ոմանք իրենց ընկերներին խորհուրդ տան կարդալ այն գրքերը, որոնք մենք ներկայացնում ենք մեր հաղորդման մշտական էջի շրջանակում։ Գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանի աշխատասիրությամբ լույս է տեսել Եղեռնազոհ գրող Ռուբեն Զարդարյանի ստեղծագործության ընտրանին։ Արևմտահայ գրողի ծննդյան 140-ամյակին նվիրված ընտրանում մեջ զարդարյանական արձակի լավագույն նմուշներն են։ Առաջին անգամ Զարդարյանի ժողովածուներում ընդգրկվել է նաև եկեղեցիի նարյուցը նորավեպը։ Տաղանդավոր գրողը դարասկզբի արևմտահայ գրական եւ հասարակական կյանքի ամենաակնառու դեմքերից է։ Բանաստեղծ, արձակագիր, մանկավարժ, անձնվեր հեղափոխական գործիչ Ռուբեն Զարդարյանը գրական ասպարեզ է մտել դեռ 1890-ականներին, միանգամից արժանանալով գրաքննադատների ու ընթերցողների ջերմ ընդունելությանը։ Մինչ իր ողբերգական վախճանը պարբերական մամուլում հրապարակել է տարաժանր ու տարասեռ գործեր, բանաստեղծություններ, նորավեպեր, հեքիաթներ, հոդվածներ ու գրական դիմանկարներ։ 1910-ին լույս տեսած Ցայգալույսը Զարդարյանի հրատարակած առաջին եւ վերջին ժողովածուն էր։ 1912-ին նրա ջանքերով Ցայգալույսը լույս է տեսել նաև Փարիզում, ֆրանսերեն։ Գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանի կարծիքով Զարդարյանի իրական տեղն ու դերը հայ գրականության պատմության մեջ դեռ արժևորված չէ, դրա պատճառներից մեկն էլ թերևս հենց նրա ժառանգության ոչ հաճախադեպ հրատարակումն է։ Վերջին անգամ Ռուբեն Զարդարյանից գիրք Հայաստանում տպագրվել է 1956 թվականին։ Մեծադիր հատոր Սփյուռքում 1977 թվականին անգամ Սփյուռքում, մնացածները փոքրիկ 50-60 էջանոց փոքրիկ ընտրանիներ են, որոնք ըստ էության ոչինչ չեն ավելացրել եղածին։ Ահա այս հատորը կազմվել է Ռուբեն Զարդարյանի այդ արժանի անունը վերաշրջանառելու ցանկությամբ եւ մեկտեղում է նրա արձակի լավագույն նմուշները, նաեւ ցանկացել են, որ այս ընտրանին զերծ լինի այն վրիպակներից եւ կրճատումներից, որոնք բնորոշ են եղել, օրինակ խորհրդային հրատարակությանը, բազմաթիվ զեղչված բառեր, նախադասություններ, նախադասության կառուցման կերպեր վերականգնվել են հեղինակի վերջին հրատարակությունների համաձայն։ Արևմտահայ գրողի ընտրանին գրահրատարակչական նոր ծրագրի ծիծեռնակն է։ Արքմենիկ Նիկողոսյանը տպագրության է պատրաստում արևմտահայ անվանի ու նաև մեզ քիչ հայտնի գրողների ժառանգությունը վերհանող մոտ 1 տասնյակ ժողովածու։ Ռուբեն Զարդարյանի ընտրանին արդեն կա մայրաքաղաքի գրադարաններում, Իսահակյան 16A հասցեում գործող Հայ գիրք գրախանութում, շուտով կհայտնվի Երևանյան մյուս գրատներում ևս։ Edit Print հրատարակչությունը առանձին գրքով լույս է ընծայել Օնորե դե Բալզակի Հայր Գորիո վեպը։ 1.5 դար առաջ գրված այս վեպը այսօր էլ հայրական ինքնազոհ սիրո մասին զորեղ ու ազդեցիկ գործերից է։ Սա պատմություն է այն մասին, թե ինչքան սարսափելի է ծնողական անպատասխան սերը։
նաև այն մասին, թե ինչքան դաժան կարող են լինել զավակները։ Գրողը նկարագրում է այնքան տարբեր հերոսների խառնվածքների հոգեբանությունը, բնավորությունը, վարքն ու շարժառիթները, անողոք, համոզիչ եւ իրական կերպարներ, որոնց մեջ, ինչպես իրական կյանքում է պատահում, չկան ընդգծված դրական հերոսներ կամ էլ չարագործներ։ Գիրքը նաև բարքերի մասին է, փարիզյան կենցաղի, բարձրաշխարհիկ հասարակության արատների։ Հայր Գորյոն Բալզակի մարդկային կատակերգություն մեծածավալ շարքի առաջին գործն է, յուրատեսակ խտացումը ու իր ժամանակի հայելին։ Գիրքը բազմիցս էկրանավորվել եւ բեմականացվել է։ Իդեպ բազմաթիվ էկրանավորումների մեջ ողբերգական հոր կերպարի Շարլ Ազնավուրի մարմնավորումն ու մեկնաբանությունը հաջողվածներից մեկն է։ Բազմաթիվ կոնֆլիկտներ են բախվում եւ բազմաթիվ կերպարներ կան, որոնք հետագայում ավելի մեծ ընդգրկումով ներկայանում են մյուս ստեղծագործությունների մեջ։ Բալզակը այնպիսի մեծ տաղանդով է վերհանել մարդկային հարաբերությունների այս կոնֆլիկտը, որ այն կարծում եմ բոլոր ժամանակներում էլ արդիական է լինելու։ Հայր Գորյո վեպի նոր հրատարակությունը հնարավոր է գտնել Տիգրան Մեծ 65 հասցեում գործող Edit Print գրախանութում եւ մյուս գրատներում։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, մշակութային ազդագիր։ Վլադիմիր Սպիվակովը հրավիրում է։ Այս խորագրով ապրիլին Երևանում փառատոն է անցկացվելու նվիրված հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին։ Փառատոնի շրջանակում 3 համերգ տեղի կունենա Ռուսաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի մասնակցությամբ։ Նվագախումբը կղեկավարի Վլադիմիր Սպիվակովը։ Տեղական ու միջազգային լրահոսի մյուս նորությունների մասին տեղեկացեք մեր հաջորդ տեսաշարից։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական թատրոնը կրտսեր հանդիսականի դատին է հանձնել դրամատուրգ դերասան Էլֆիկ Զոհրաբյանի «Կատուների թագավորությունը» հեքիաթ ներկայացումը։ Բեմադրիչը Սարգիս Մանուկյանն է։ Վայրի կատուները Դուքս Բզեզը, Կոմս Խլուրդը, Արքայադուս Տրփիսիկը եւ հեքիաթ պիեսի հեղինակի ստեղծած մյուս հերոսներն օժտված են նուրբ հումորով եւ վառ բնավորություններով։ Դերերում հանդես են եկել թատրոնի ավագ, միջին ու երիտասարդ սերնդի արտիստները։ Ներկայացումն արդեն ավելի քան 9000 հանդիսական է դիտել։ Պրեմիերան տեղի է ունեցել Վանաձորում եւ Ստեփանավանում։ Իսպանացի ռեժիսոր Իզաբել Կոյշետի «Գիշերը ոչ ոքի պետք չէ» դրամայի համաշխարհային պրեմիերայով փետրվարի 5-ին կբացվի Բերլինի 65-րդ կինոփառատոնը։ Ֆիլմի գլխավոր դերում օսկարակիր Ժուլիետ Բինոշն է։ «Գիշերը ոչ ոքի պետք չէ» արկածային ֆիլմի գործողությունները տեղի են ունենում 1908 թվականին Գրենլանդիայում։ Իզաբել Կոյշետին հաջողվել է ստեղծել 2 կանանց շատ վառ կերպար, ովքեր հայտնվել են էքստրեմալ պայմաններում, նշել է փառատոնի տնօրեն Դիտեր Կոսլիկը։ Բերլինի 65-րդ կինոփառատոնը կանցկացվի փետրվարի 5-ից 15-ը։ Թիմուր Բեկմամբետովի «Բեն-Հուր» ֆիլմում Հիսուսին կմարմնավորի բրազիլացի դերասան Ռոդրիգո Սանտորոն։ Ֆիլմը Լուիս Ուոլեսի համանուն վեպի մոտիվներով է։ Նկարահանումներն այս տարվա գարնանն են սկսվելու Եվրոպայում։ Պրեմիերան նախատեսվում է հաջորդ տարի։ Բեն-Հուրն ամերիկյան գրականության պատմության ամենաընթերցված գրքերից է։ Ստեղծագործության ամենահայտնի էկրանավորումը համարվում է ռեժիսոր Ուիլյամ Վալերի 11 Օսկարի արժանացած ֆիլմը։ Լոնդոնի Դալվիչ պատկերասրահը մի հետաքրքիր նախաձեռնությամբ է հանդես եկել։ Փետրվարի 10-ից 3 ամիս շարունակ համաշխարհային ճանաչում ունեցող նկարիչների օրիգինալ աշխատանքները, ինչպիսիք են Ռեմբրանտը, Ռուբենսը, Մուրիլյոն, Պուսենը եւ այլք, կցուցադրվեն դրանց վերարտադրությունների հետ միասին։ Կազմակերպիչներն այցելուներին առաջարկելու են տարբերել իրական կտավը կրկնօրինակից։ Made in China արտադրված է Չինաստանում նախագծի համար, պատկերասրահը կրկնօրինակները պատվիրել է չինական ստուդիաների, որոնք մասնագիտացված են արվեստի գլուխգործոցների վերատպությունների մեջ։ Սա պարզապես խաղ չէ, ցուցահանդեսը լուրջ հարցեր է բարձրացնելու։ Օրինակ, թե ինչու ենք մենք գնահատում արվեստի այս կամ այն ստեղծագործությունը։ Հետաքրքիր է կփոխվի արդյոք օրիգինալ կտավի նշանակությունը։ The Guardian-ին տված հարցազրույցում ասել է նախագծի հեղինակ նկարիչ Դագ Ֆիշբոունը։ «1809 թվականի հունվարի 19-ին է ծնվել ամերիկացի գրող եւ քննադատ Էդգար Ալան Պոն։
Նա համարվում է գիտաֆանտաստիկ եւ դետեկտիվ ժանրերի հիմնադիրը համաշխարհային գրականության մեջ։ Օրական 3-4 անգամ սրիկային ասեք, որ նա ազնվության տիպար է եւ միանգամայն լրջորեն նրան կդարձնեք առնվազն մարդ, ասում էր Էդգար Պոն։ Նա հեղինակել է նաեւ երգիծական ժանրի պատմվածքներ, ծաղրելով հասարակության քաղքենի դրսևորումները։ 1839 թվականի հունվարի 19-ին է ծնվել ֆրանսիացի նկարիչ Պոլ Սեզանը, ուշ իմպրեսիոնիզմի խոշորագույն ներկայացուցիչներից մեկը։ Իր կտավներում Սեզանը ձգտել է բացահայտել բնության վեհությունն ու կատարելությունը։ Պատկերի որևէ կարևոր հատկանիշ ընդգծելու համար նա մտածված այն ձևափոխել է մուգ գուներանգների միջոցով։ Այսօր աշխարհի տարբեր անկյուններում Սեզանի կտավները ձեռք բերելու համար աստղաբաշխական գումարներ են վճարվում։ Նրա գործերը պահվում են Նյու Յորքի Վիլդենշտեյն պատկերասրահում, Էրմիտաժում, Փարիզի Օրսե պատկերասրահում եւ այլ հռչակավոր թանգարաններում։ 1878 թվականի հունվարի 21-ին է ծնվել սփյուռքահայ մեծանուն բանաստեղծ Վահան Թեքեյանը։ Թեպետ բանաստեղծը վերապրել էր Եղեռնի արհավիրքը, նա շարունակում էր բարձր պահել ապագայի հավատը եւ իր ստեղծագործություններում արծարծում էր կենսուրախության ու հերոսության ոգին։ Թեքեյանի պոեզիան սիմվոլիզմի եւ ռոմանտիզմի յուրօրինակ համադրություն է։ Նա գրել է նաեւ պատմվածքներ գաղութահայ կյանքի, ազգային ազատագրական շարժումների մասին։ Թեքեյանը նաեւ ճանապարհորդական նոթերի, հոդվածների ու գրական արժեքավոր նամակների հեղինակ է։ 1924 թվականի հունվարի 24-ին է ծնվել մեծանուն բանաստեղծ Պարույր Սևակը։ Նրա ստեղծագործությունը բնորոշում են որպես նորարարական մարդագիտական պոեզիա։ Իր բանաստեղծություններում Սևակը փորձել է բացահայտել ժամանակակից մարդու ներաշխարհը։ Հայրենասիրական գրվածքներում արտահայտվել է բանաստեղծի նվիրումը հայ ժողովրդի պատմությանը, մայրենի լեզվի հոգևոր կերտվածքի եւ ազգային տեսակի պահպանությանը։ Այսօրվա համար այսքանն ենք պատրաստել, թե ինչպիսին կլինի այս մշակութային շաբաթը կպատմենք արդեն մեր հաջորդ թողարկման ընթացքում։ Ցտեսություն։